Շնորհակալություն հարգելի կառավարության անդամներ, հարգելի խորհրդարան։ Ինձ են դիմել Վանաձոր քաղաքի Գրիգոր Լուսավորիչի 23 շենքի բնակիչները եւ հայտնում որ շենքը 1960 թվականներին է հանձնվել եւ մինչ օրս կապիտալ նորոգման չի ենթարկվել։ Երկրաշարժի ժամանակ շենքը տուժվել է եւ այս 15 տարիների ընթացքում ճանաչված է որպես երրորդ կարգի վթարային շենք։ Վանաձորում 84 նման շենքեր կան եւ ուղղակի տարբերվում է այս շենքը նրանով, որ Լոռու մարզի առաջին աճանի դատարանը կայացել է վճիր, որ շենքի բնակիչներին պատահարացել է ազատել բնակարանները։ Մինչ օրս շենքում բնակվում են բազմաթիվ ընտանիքներ, այլ տարբերակ չունենալով, եւ ըստ էության մենք որևէ կերպ չենք կարողանում աջակցել բնակիչներին շենքը ամրացնելու կամ այլ տարբերակով նրանց աջակցելու հարցով։ Ես նշված հարցով դիմել էի կառավարությանը, որի պատասխանը բնականաբար չի բավարարում, քանի որ ասվում է, որ բյուջեի միջոցներ չկան նախատեսված, բայց բյուջեի քննարկումների ժամանակ եւ նաեւ մանուլում նյութեր կան, օրինակ կոնկրետ Երևան քաղաքում վթարային շենքերի բնակիչներին բնակարաններ են հանձնվել։ Խնդրեմ պատասխանը։ Հարցի պատասխանում է քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը։ Այսպիսի բազմաբնակարան շենքեր կան, մոտ 100-ի սահմաններում, Շիրակում կան եւ տարբեր տեղեր կան, Սիսիանում, Եղեգնաձորում եւ այլն։ Ինչ ենք մենք մտածում։ Նախ առաջինը ես շաբաթօրը լինելու եմ Վանաձորում, անձամբ կայցել եմ, եւ երկրորդը, որ մենք այդ ուղությամ բոլոր հնարավոր ուղությունների վերաբերյալ աշխատանք տանում ենք, մասնավորապես ուղությունները հետեւյալն են։ Առաջինը, մենք նոր տեխնոլոգիաներ ենք փորձում ներդնել, որով այդ խնդիրները լուծենք եւ գինը լինի շատ ավելի նվազ։ Այդ ուղությամբ կարծում եմ շատ շուտով դուր կունենանք համապատասխան գործարանի տեղադրման հետ կապված եղել են վերջերս եւ վարչապետի մոտ ընդունելության եւ մեզ մոտ են եղել եւ 3 բավական խնդիրներ լուծվել են 3։ Առաջինը դա է, առաջի ուղղությունը նոր տեխնոլոգիաներ, արագ, շատ արագ եւ գինը անհամեմատ ավելի պակաս վիճակում կառուցելու համար։ Երկրորդը, մեր եղած ռեզերվներ են, դրանք հիմնականում, այսպես ասեմ, կիսակառույց շենքերն են, որոնք մենք չափագրել ենք եւ անցած տարի բյուջեում գումար ենք դրել եւ ակնկալում ենք ամբողջ Հայաստանի տարածքում ասպայի վիճակում մոտ 100,000 քառակուսի մետրի մակերես ունենք, որը ևս մեզ համար ռեզերվ է վթարային շենքերի բնակիչների հարցը լուծելու։ Եվ երրորդը բոլորովին նոր մոտեցում է, որ մենք հիմա ծրագիր ենք մշակում, ես կարծում եմ ոչ ուշ քան 1 ամիս հետո կառավարությունում կքննարկենք մեր հնարավորությունները մանսարդային հարկերի օգտագործման վերաբերյալ։ Այս 3 ուղություններով աշխատանքները տարվում են, ես կարծում եմ, որ ոչ ուշ քան մոտակա շրջանում 1-2 ամիս հետո մենք ավելի գործնական առաջարկներ կներկայացնենք այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Երրորդ խոսափող։ Շնորհակալություն, որ կայցել եք Վանաձոր, ես խնդրում եմ ուղղակի այցելել այդ շենքը, նույնպես տեղում ծանոթանալ պարոն նախարար։ Երևանի հետ կապված նշեմ, որ բյուջեում եղել է նման տող, նաև եղել է կատարողականում վթարային շենքերի համար Երևանի երրորդ կարգի։ Երևանի բյուջեն նաև ձևավորում է պետական բյուջեի դոտացիայից, այս կարող տեղը ցույց տալ, ինչ վերաբերում է 400 այս շենքերին, պարոն նախարար, ես կարծում եմ մենք այդպես էլ հնարավորություն չենք ունենալու այս 400 շենքերի հարցը լուծելու։ Ես կառավարությանը առաջարկում եմ, որ վարկ վերցնի կառավարությունը եւ այս 400 շենքերը ամրացնի այդ վարկային միջոցներով, որտեղ այլ տարբերակ չունենք, մենք այլ ձեւ չենք կարողանում այս խնդիրը լուծել։ Մենք տեսնում ենք, որ այս օրերին տարբեր վարկային ծրագրեր են իրականացվում, վարկ է վերցում, ասենք, քաղաքը բեռնաթափելու համար վարկ է վերցում, այլ մասնավոր ընկերությունների պարտքերը վճարելու համար, կարելի է վարկ վերցնել մեր բնակիչների այս խնդիրը, կարևոր խնդիրը լուծել, այսինքն ամրացնել այդ շենքերը, որտեղ մենք երբևէ այդ գումարները չենք ունենալու, որ այս 400 շենքերը ամրացնենք։ Եվ վերջում, օգտվելով առիթից, պարոն վարչապետ, ես առաջարկում եմ ձեզ նաև կառավարության ընդհանրին հետաքրվել ակտիվիստ Վարդգես Գասպարի առողջությամբ, մանուլում նույներ կան, որ նա վատ վիճակում է գտնվում, իրապես այն դեպքն է, որ ես կարծում եմ, որ դատարանի որոշումը
անհիմն է, անօրինական, նրան կալանավորելու, եւ դա որևէ կերպ մեր երկրին պատիվ չի բերում, եւ նաեւ նման դեպքերում մարդուն հոգեբուժարան տանել եւ հոգեկան վիճակը ստուգել հիշում է խորհրդային տարիների լավագույն ավանդույթները։ Ես հույս ունեմ, որ կառավարության անդամները եւ վարչապետը միջոցներ կձեռնարկեն, որ արագ ազատ արձակվի։ Շնորհակալություն։ Առաջին մասով կքննարկենք ձեր առաջարկը։ Շնորհակալություն։